قاطع مجلس خبرگان حضرت آیت الله العظما سید مجتبی خامنه‌ای Իրանում հայտարարվել է նոր գերագույն առաջնորդի մասին։ Փորձագետների խորհուրդը այդ պաշտոնում ընտրել է Այաթոլլա Սեյեդ Մոջթաբա Խամենեին, երկրի զոհված հոգևոր առաջնորդ Ալի Խամենեի որդուն։ Իրանական պետական լրատվամիջոցների հաղորդմամբ որոշումն ընդունվել է 88 անդամից բաղկացած փորձագետների խորհրդի մեծամասնության ձայներով։ Այս մարմինը ըստ սահմանադրության լիազորված է ընտրել Իսլամական Հանրապետության գերագույն առաջնորդին։ Իրանի նախկին առաջնորդ Ալի Խամենեին, որը իշխանության էր գրեթե 37 տարի, զոհվել է փետրվարի 28-ին Թեհրանի վրա իրականացված ամերիկա-իսրայելական հարվածի հետևանքով։ Որոշման հայտարարության արարողության ժամանակ Իրանի ազգային անվտանգության բարձրագույն խորհրդի քարտուղար Ալի Լարիջանին հայտարարել է, որ նոր առաջնորդը կարող է ղեկավարել երկիրը արտաքին ճնշման պայմաններում և կոչ է արել հասարակությանը համախմբվել նրա շուրջ։ Միևնույն ժամանակ Իրանից դուրս հնչում են կոշտ հայտարարություններ։ Իսրայելի պաշտպանության բանակում հայտնել են, որ կհետապնդեն Իրանի գերագույն առաջնորդի ցանկացած հաջորդի։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը մեկնաբանելով նշանակումը հայտարարել է, որ նոր առաջնորդը երկար չի դիմանա առանց Վաշինգտոնի հավանության։ Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին իրանական դիվանագետների անունից արդեն հայտարարել է նոր առաջնորդին հավատարմության մասին և ընդգծել, որ արտաքին քաղաքական գերատեսչությունը կշարունակի պաշտպանել երկրի շահերն ու անվտանգությունը։ Մոջթաբա Խամենեիի նշանակումը դարձել է Իրանի ժամանակակից պատմության ամենադրամատիկ պահերից մեկը և կարող է լրջորեն ազդել Մերձավոր Արևելքում ուժերի հավասարակշռության վրա։